Մեր երկիրը գտնվում է ճգնաժամի մեջ։ Այդ ճգնաժամի և պատճառը գիտեք, և մեղավորը, և պատասխանատուն։ Ամսի 20-ին դրանց պետք է հեռացնենք, որ մեր խնդիրները լուծվի։ Սա է, եթե կարճ ձևակերպենք ստեղծված իրավիճակ։ Այսօր այն, ինչ որ կա Սյունիքում ու Գեղարքունիքում, վաղը չոքելու է նաև Տաուշի դուռը։ Ու այդպես շարունակ։ Մի օր էլ ասելու են նոեմբերյանն էր դժգույն և դժբախտ քաղաք։ Այս այս իշխանության նկարագիրը, այս այս իշխանության հետ հեռանկարը։ Մեր երկրում կա պարտության ծնկի եկած խայտառակության մի ուրվական, ով ընկել է Հայաստանի գյուղերը և մարզերը և ուզում է վերընտրվել։ Մենք հունիսի 20-ին պետք է որոշենք, ինչպես ենք ուզում ապրել։ Ուզում ենք ապրել խաղաղ, անվտանգ, արժանապատիվ, թե ստի կեղծիկի ատելության մեջ։ Այս խելագարը այս օրերին մեր ժողովրդի դեմ սկսել է նոր պայքար, դասակարգային պայքար, կրկին ժողովրդին բաժանել է նոր խմբերի։ Հայտարարումը պետք է պայքարել էլիտայի դեմ։ Ժողովուրդ, ինչ է նշանակում էլիտա։ Էլիտան դա այն մարդկանց խումբն է, եթե բառացի բացատրեմ, այն մարդկանց շրջանակը, ովքեր իրենց բնակավարում կայացել են, ունեն հեղինակություն, ունեն անցած ճանապարհ, հանրային կարծիքի վրա ունեն ազդեցություն։ Այսօր այդ մարդկանց հետևից անգել։ Ասա պետք է վերացնենք բիզնես էլիտան, քաղաքական էլիտան, զինվորական էլիտան, հոգևոր էլիտան։ Ու ասմա ես եմ ժողովուրդը, խոտերի վրա պարկած գինու շիշը դոշին, բոմժը չի կարա լինի հայ ժողովրդի ու հայ մարդու հավակական կերպարը։ Հայ մարդու հավակական կերպարն է, հայ մարդը բահը ձեռքին, սուրը ձեռքին, գրիչը ձեռքին, էտ է հայ մարդու կերպարը։ Ոչ թե գինու շիշը դոշին այդ բոմժը, որը ներկայանում է ժողովուրդ, իրան ներկայացնում է նույնացնում է ժողովրդի հետ, թաքնվել է ժողովրդի թիկունքում, խոսում է ժողովրդի անունից։ Տղա ջան, դու ու քո կողքի են բազմակի օգտագործման օլիգարխները, կապ չունեք այս ժողովրդի հետ։ Դուք պետք է հունիսի 20-ին հեռանաք ու ձեզ հեռացնելու է մեր ժողովուրդը։ Դա է ճանապարհը, սիրելի այրենակիցներ։ Մենք պետք է որոշենք այդ օրը, ուզում ենք ապրել, թե ոչ։ Ես վստահ եմ, որ դուք ուզում եք ու հեճուկս իրենց մենք ապրելու ենք։ Դեպի ուժեղ Հայաստան։ Շնորհակալ եմ։